Հունվարի 8-ի լրահոսով Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է սկսում իրական լուրերը տաղավարում առաջիկա րոպեներին աշխատի Յուրա Վահանյանը, բարև ձեզ։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն այսօր հանդիպել է Ամերիկայի Միացյալ Նահանգների Կովկասի անբանակցությունների հարցերով ավագ խորհրդական ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Լուի Բոնոյի հետ։ Զրուցակիցները քննարկել են հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացը և անդրադարձել վերջին շրջանում տեղի ունեցած բանակցություններին ու դրանց շրջանակներում ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման ընթացքին։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը մեկ անգամ ևս վերահաստատել է հայկական կողմի հանձնառությունը տարածաշրջանում հաստատելու երկարատև ու համապարփակ խաղաղություն։ Տարին դեռ նոր է սկսվել, բայց աշխարհաքաղաքական կարևոր իրադարձություններն իրենց սպասել չեն տալիս։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հանդես է եկել Ադրբեջանում կրոնական ազատությունների մասին հայտարարությամբ, ինչին ի պատասխան ադրբեջանցիները շարունակում են ոչնչացնել ամեն հայկական բան։ Այս ֆոնին էլ Երևանի սրտում իրականացվում են կասկածելի ակցիաներ, որոնց իրական դրդապատճառները դեռ պետք է պարզել։ Անդրանիկ Ավետիսյանն է ծանոթացել ստեղծված իրավիճակին և փորձել վերծանել իրադարձությունների տողատակերը։ Ժողովուրդն ասում է, ինչպես տարին դիմավորես, այնպես էլ կանցնի։ Ցավոք մեր դեպքում, չգիտես ինչու և ինչպես։ Ռուսների ասած ստորության օրենքի, կամ միշտ կարակով դեպի վայր ընկնող բուտերբրոտի օրենքի, կամ էլ ավելի պարզ և ավելի ճանաչելի լեզվով ասած Մերֆի օրենքի համաձայն, միշտ ստացվում է այնպես, որ եթե հավանականություն կա, որ ինչ-որ անախորժություն պետք է պատահի, ապա այն անպայման պատահում է։ Ցավոք այս տարին բացառություն չէ և Հայաստանի Եվրասիական արկածները շարունակվում են։ Ճիշտ է սկզբում եղան հույսերն շնչող իրադարձություններ, բայց ամեն դեպքում, ինչպես ասում են, նոր տարին դեռ նոր է սկսվում։ Նախ հայտնի դարձավ, որ Ադրբեջանը հայտնվել է կրոնական ազատության խախտումների վերաբերյալ ԱՄՆ պետքարտուղարության հատուկ դիտարկման երկրների ցուցակում։ Այդ մասին առավել մանրամասն ասվում էր ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հրապարակած հաղորդագրության մեջ, որում մասնավորապես նշվում էր, որ Ադրբեջանը փաստացի ընդգրկվում է մտահոգություն առաջացնող երկրների ցուցակում, որտեղ թույլ են տրվում կրոնի ազատության լուրջ խախտումներ, ավելին ցուցաբերվում է անհանդուրժողականություն և ատելություն։ Ինչ Ոսկ շատ լավ գաղափար է, եթե այն իրականանա։ Ինչի վերաբերյալ ցավոք կոնե այս պահին լուրջ կասկածներ կան, որովհետև հեռու չգնանք այս հայտարարությանը ադրբեջանական վարչակազմը պատասխանել է հերթական վանդալիզմի ակտով։ Հայկական հուշարձաններից, եկեղեցիներից և հուշակոթողներից հայկական հետքը վերացնելու մասին Բաքուն անթաքույց պետական մակարդակով է խոսում, և դա ամենևին էլ նորություն չէ։ Ավելին 2023 թվականի սեպտեմբերի դեպքերից հետո, երբ տոտալ հայաթափվեց Արցախը, վանդալային դեպքերը սկսեցին շատանալ։ Ոչնչացվում է ամեն հուշակոթող, որը հիշեցնում է հայերի մասին։ Եկեղեցիները նույնպես արժանանում են այդ բախտին։ Լավագույն դեպքում ալբանացվելով կամ վերածվելով գրադարանների, վատագույն դեպքում մեղմացած պահեսների։ Այս ամենի ֆոնին համաշխարհային ուշադրության կենտրոնում շարունակում է մնալ Սյունիքի տրանսպորտային միջանցքի և բոլոր ճանապարհների ապաշրջափակման հարցը։ Մասնավորապես բոլորովին վերջերս տեղի ունեցել ԱՄՆ պետքարտուղարը Էնթոնի Բլինքենի և Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանի հանդիպումը։ Ի թիվս այլ հարցերի պաշտոնյաները քննարկել են նաև Հայաստանի ու Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման հարցը։ Ավելին, այդ հանդիպումից հետո Թուրքիայի տրանսպորտի նախարար Աբդուլ Քադիր Ուրալոգլուն խոսել է տրանսպորտային միջանցքի մասին, նշելով, որ նախագիծը կարող է իրականացվել արդեն 2028 թվականին, հաշվի առնելով այն հանգամանքը, որ վերջերս Հայաստանից դրական ազդակներ են ստացվել այդ հարցի վերաբերյալ, ինչպես նաև այն, որ Իրանը նույնպես ցանկանում է միանալ այդ նախագծին։ Ավելին, Անկարայի և Թեհրանի միջև արդեն բանակցություններ են ընթանում այդ հարցի շուրջ։ Նորից վերադառնում ենք բանական տրամաբանությունից զուրկ 3:2 հարթակին, որտեղ փաստացի ոչ մի լավ բան մեզ չի սպասվում։ Դե իհարկե իշնորիվ ռուսների և նրանց փաստացի անկլավ 102-րդ ռազմաբազայի։ Ենթադրելի է, որ ռուսներն ամեն ինչ փորձելու են անել, որ ճանապարհներն ու տրանսպորտային միջանցքները վերահսկվեն իրենց կողմից, բայց եկեք ժամանակից առաջ չընկնենք և գետը չանցած հոպ չասենք։ Ամեն ինչ դեռ արշևում է, իսկ տարին դեռ նոր է սկսվել։ Ցավոք այդպես չեն մտածում թուրքերը, ովքեր շարունակում են պնդել, որ բոլորին հայտնի տրանսպորտային միջանցքի ադրբեջանական հատվածը Բաքվից հորադիս մոտենում է ավարտին, իսկ ողջ գործընթացն ընդհանուր առմամբ ասել է, թե շինարարություն և գործարկում կտևի 5 տարի, որովհետև Հայաստանի տարածքով անցնող հատվածում այդ գործընթացը դեռ չի սկսվել։ Այստեղ հարց է առաջանում, ինչու մենք չենք շտապում։ Միգուցե պարզապես վստահ ենք, որ միջանցքն անցնելու է Իրանով, կամ օրինակ ունենք հրաշխիքներ, որ Հայաստանի տարածքով անցնելու պարագայում այն չի գրելու արտատարածքային բնույթ։ Այս պահին դժվար է գտնել հստակ պատասխան, որովհետև 2024 թվականի աշխարհակահաղաղական շախմատային պարտիան դեռ նոր է սկսվել, իսկ այդ սպիտակների և սևերի միջև պայքարի ժամանակ հենց թեկուզ մեր տարածաշրջանում լղոզվում են իրականությունն ու ճշմարտությունը։ Ինչի կարիքն այս պահին առկա
է օդի ու ջրի պես։ Ինչու ենք մենք դա կարևորում, որովհետև ինչպես գիտեք, Ռուսաստանում, Ադրբեջանում եւ Եվրամիությունում սպասվում են ճակատագրական եւ բախտորոշ ընտրություններ։ Ինչի հետևանքով, եթե չպահպանվի գոյություն ունեցող աշխարհակահաղական ստատուս քվոն, իրադրությունն ու ծրագրերը կարող են 180 աստիճանով կտրուկ փոխվել եւ քանի այդ օրերը մոտենում են, անսպասելի եւ չծրագրված իրադարձությունների իրականանալն ավելի ու ավելի հավանական է դառնում։ Իր բոլոր հետևանքներով, այդ իսկ պատճառով կարծում ենք, որ Հայաստանի սպասողական դիրքորոշումն ունի տրամաբանական բացատրություն եւ կարելի է ենթադրել, որ ամեն ինչ պարզ կլինի ընդրությունների արդյունքներից հետո։ Կապրենք, կտեսնենք։ Սպասել ամեն դեպքում է պետք, որովհետեւ այս ամենի ֆոնին Երևանում տեղի են ունենում ոչ պակաս հետաքրքիր իրադարձություններ։ Կրեմլյան որոշ շրջանակներ հերթական անգամ կարճել են Երևանյան իբր նացիստական ցույցից։ Եկեք սառը դատենք, որովհետեւ ցանկացած գործողություն ունենում է դրդապատճառներ եւ մոտիվ։ Մի կողմ թողնելով այն հարցը, թե ում էր դա ձեռնտու, պատասխանենք այն հարցին, թե ինչու տեղի ունեցավ այդ ակցիան։ Միշտ հայ եւ Հայաստանը հայերի համար կարգախոսներով։ Նախ ամենաակնառու փաստերից։ Մենք իհարկե շատ ուրախ ենք հնդկական եւ ընդհանրապես արտահապկական զենքերի հնարավոր ձեռքբերումից, բայց դա ամենևին էլ չի նշանակում, որ հնդիկները եւ որոշ այլ ազգիներ դրա դիմաց պետք է զբաղեցնեն սպասարկման մի ամբողջ ոլորտ։ Խոսքն այստեղ առաքիչների մասին է եւ դա իհարկե առաջացնում է դժգոհություն։ Քիչ է չեն տիրապետում ոչ մի լեզվի բացի սեփականից, մի բան էլ ավելին, իրենց շնորհիվ ոչ մի հայ այդ ոլորտում չկա։ Սա կարող է ցույցի դրդապատճառի դրամաբանական բացատրություն համարվել, իսկ հիմա ամենակարևորը՝ ում էր դա ձեռնտու։ Այո, դուք չեք սխալվում։ Ռուս-թուրք-ադրբեջանական հանցավոր երյակ դաշինքին։ Ասել է, թե ինչը ցույց է մեկնարկել Նժդեհի արձանի մոտից, ինչը թե ցույցի մասնակիցները հռոմեական կայսրության ժամանակաշրջանի ավ է ողջույնի ժեստն են անում, ուրեմն անպայման նրանք նացիստ եւ ֆաշիստ են։ Հայաստանում կրկնվում է 2014 թվականի Ուկրաինան, պետք է անել այն, ինչ անում են Ուկրաինայում, այսինքն դենասիֆիկացիա։ Այս ամենը Կրեմլյան քարոզիչների եւ թուրք-ադրբեջանական տանդեմի վարթագույն երազանքն է՝ հանել Հայաստանին շարքից, ստեղծել Թուրան ռուսական տարածքներով հանդերձ։ Հիմա կասեք ռուսը հոհիմար չէ, որ դա թույլ տա, իրավացի եք, հիմար չէ։ Պարզապես նույն ռուսն է, որ արդեն երրորդ հարյուրամյակն է, ինչ հայկական շահերն ու հարցը օգտագործում է որպես մանրադրամ ի օգուտ իր կայսրապաշտական շահերի։ Իսկ ինչ վերաբերվում է ցույցի հնարավոր պատվիրատուներին, եկեք ֆիքսենք, որ ցույցը հերթական անգամ առիթ տվեց ոմանց ասելու, թե Նժդեհը նացիստ եւ ֆաշիստ է, ինչի մասին այդքան տարի է խոսում ենք, իսկ դուք չեք լսում։ Այդպիսի բարդ կոմբինացիա, որին կնախանձեր անգամ հայտնի գրական հերոս Օստապ Բենդերը, ենթադրությունները թողնում ենք ձեզ եւ որպես հետգրություն։ Մեր երկիրը որևէ դեպքում չպետք է հանդուրժի ալիատիացության եւ ոչ մի դրսեւորում։ Հնդիկներն այսօր Հայաստանում անում են այն գործերը, որոնցով չեն զբաղվում մեր հայրենակիցները, իսկ ովքեր չեն հանդուրժում մեր բարեկամ այդ երկրի քաղաքացիների ներկայությունը, թող հիշեն, թե ինչ արտոնյալ պայմաններում է դարեր շարունակ գոյատևել երբեմնի հզորագույն հայ համայնքը Հնդկաստանում։ Ու ընդհանրապես, համազգային աղետի հետևանքով աշխարի գրեթե բոլոր երկրներում ապաստանած ժողովրդի հայրենիքում, Հայաստանում, ուղղակի անընդունելի է ազգային խտրականությունը։ Ինչ վերաբերվում է թուրք նախարարների վերջին հայտարարություններին, Սյունիքի Միջանսկի վերաբերյալ, ապա պետք է ուշադրություն դարձնել, որ դրանք հնչում են Բլինքեն եւ Օբրայանի Անկարա ու Բաքու այցերից հետո, ինչը հույս է նշում, որ մեր բարեկամ ԱՄՆ-ն գտել է Բաքվի հետ խոսելու բանալին եւ այն գտնվում է Անկարայում։ Անդրանիկ Ավետիսյան, Գագիկ Մկրտչյան, Իրական լուրեր։ Արցախի շուրջ ստեղծված իրավիճակը փորձագետներն ու վերլուծաբանները կապում են Ռուսաստանի որպես դաշնակից անգործության հետ։ Հայաստանի նոր գործընկերների ցանկում առանձնացնում են Եվրամիությանը, Ֆրանսիային ու Հնդկաստանին, սակայն ընդգծում են, որ Հայաստանը պաշտոնական Մոսկվային այնքան էլ չի հեռացրել։ Լեռնային Ղարաբաղի հարցում Ռուսաստանի մեղմ ասած անգործությունը դրդեց Երևանին անվտանգության ու տնտեսական զարգացման առումներով նոր գործընկերներ փնտրել եւ Եվրամիությունը Հայաստանի համար դարձավ տարբերակներից մեկը։ Անցած տարվա հոկտեմբերին Եվրախորհրդարանում ունեցած ելույթի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, թե Հայաստանը պատրաստ է մերձենալ Եվրամիությանն այնքան, որքան հնարավոր է Բրյուսելի համար։ Այնուհետև դեկտեմբերին Հայաստանի արտգործնախարարը մասնակցեց Եվրամիության երկրների արտգործնախարարների ոչ պաշտոնական հանդիպմանը։ Այս ամենը Եվրահանձնաժողովում ընկալում են որպես կարևոր ազդանշան։ Ցավոք Ռուսաստանը իրոք դավաճանեց Հայաստանին Երևանի առջև ստանձնած պարտավորությունների եւ հերաշխիքների առումով։ Սա զարմանալի չէ։ Ռուսաստանը գործընկերների հանդեպ պարտավորությունների կատարման վատ պատմություն ունի։ Հայաստանը իրեն զգում է լքված Ռուսաստանի կողմից եւ վերակողմնորոշվում է դեպի նոր գործընկերներ ու Եվրամիությունը արձագանքում է դրան։ Եվրամիության հետ համագործակցությունը ինչ որ մեկի դեմ չէ։ Հայտնի է, որ Եվրամիությունը Հայաստանի հետ քննարկում է վիզային ռեժիմի ազատականացումը, ընդլայնվել է Հայաստանի սահմաններին գործող
Եվրամիության դիտորդական առաքելությունը եւ Բրյուսելը իր պատրաստակամությունն է հայտնել Խաղաղության Եվրոպական հիմնադրամից միջոցներ ուղղել Հայաստանի պաշտպանության ոլորտին։ Ի հավելումն Լեռնային Ղարաբաղի տեղահանվածներին աջակցելու նպատակով Բրյուսելը Երևանին է հատկացրել 33 միլիոն եվրո մարդասիրական օգնություն։ Այնուամենայնիվ, ըստ Եվրոպական Քաղաքականության կենտրոնի վերելուցաբան Ամանդա Փոլի, Եվրոպական այս աջակցությունը առայժմ խորհրդանշական է։ Էներգետիկ հարցերում Երևանը շատ է կախված Մոսկվայից, ուստի Հայաստանը չի կարող լիովին հեռանալ Ռուսաստանից, հատկապես ձմռանը։ Հայաստանը չի կարող արագ կերպով գտնել էներգակիրների այլ ընտրանքային մատակարարներ։ Բաքվի հետ խաղաղության պայմանագրի ստորագրումից հետո Հայաստանը կարող է օգտագործել ադրբեջանական գազը, բայց ամեն դեպքում ապագան կանաչ էներգիային Հայաստանը պետք է կենտրոնանա էներգիայի վերականգնվող աղբյուրների ուղղությամբ։ Կարծում եմ, այստեղ Եվրամիության կարևոր դերն այն է, որ Հայաստանին ու Ադրբեջանին մղի ստորագրել խաղաղության համաձայնագիրը, ինչը թույլ կտա տարածաշրջանին բացվել Եվրամիության նոր ներդրումների առջև և համագործակցության համար։ Հայաստանցի վերլուծաբան Բենյամին Պողոսյանի կարծիքով Երևանը ձգտում է ոչ թե հեռանալ Մոսկվայից, այլ բազմազանեցնել իր տնտեսական ու անվտանգային քաղաքականությունները։ Օրինակ, ռազմատեխնիկական հարցերում Հնդկաստանը դարձել է Հայաստանի ամենից խոշոր գործընկերը։ Ընդամենը մեկ տարվա ընթացքում Երևանը Դելի հետ կնքել է սպառազինության մատակարարման շուրջ 1 միլիարդ դոլարի պայմանագրեր։ Փարիզը նույնպես լուրջ քայլ է կատարել մերձենալու Երևանին 2023 թվականի հոկտեմբերին Հայաստանն ու Ֆրանսիան ստորագրեցին ռազմատեխնիկական ոլորտում համագործակցության պայմանագրեր։ Չէի ասի, թե Հայաստանը երես է թեքում Ռուսաստանից դեպի Եվրամիություն, որովհետև չեմ կարծում, որ Հայաստանի շահերից է բխում դառնալ Ռուսաստանի և Արևմուտքի միջև հերթական մարտադաշտը։ Տեսնում ենք, թե ինչ է կատարվում Ուկրաինայում, և չեմ կարծում, որ Հայաստանում որևէ մեկը կցանկանա երկիրը վերածել երկրորդ Ուկրաինա։ Բայց Հայաստանը նաև հասկանում է, որ օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով Ռուսաստանը չի կարող ամբողջությամբ կատարել Հայաստանի հանդեպ իր անվտանգային պարտավորությունները։ Այն, որ Հայաստանը փորձում է հավասարակշռություն պահպանել Արևմուտքի և Ռուսաստանի միջև, կարծես վկայում են նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանի քայլերը։ Անցած տարվա հոկտեմբերին նա բաց թողեց ԱՊՀ գագաթնաժողովը, նոյեմբերին չմասնակցեց ՀԱՊԿ նիստին, սակայն դեկտեմբերի վերջին մեկնեց Սանկտ Պետերբուրգ, ուր հանդիպեց Պուտինին Եվրասիական տնտեսական խորհրդի նիստում։ Միջազգային ֆինանսների ինստիտուտի համաձայն Հայաստանը գիտակցաբար, թե ոչ, սակայն օգնում է Ռուսաստանին շրջանցել եվրոպական պատժամիջոցները։ Ըստ ինստիտուտի, Եվրամիության երկրներից Հայաստան ապրանքների մատակարարումը 2022 թվականի մարտից ավելացել է 4-ից 5 անգամ, իսկ Ռուսաստանի հետ Հայաստանի առևտուր ավելի քան 3 անգամ, սակայն Բրյուսելում պնդում են, իրավիճակը վերահսկելի է։ Հայաստանն ամենից խնդրահարույց երկիրը չէ պատժամիջոցները շրջանցելու կամ պատժամիջոցների տակ գտնվող ապրանքները Ռուսաստան վերաարտահանելու առումով։ Որքան հիշում եմ, Եվրամիության պատժամիջոցների ցուցակներում հայաստանյան ընկերություններ չկան։ Սա նշանակում է, որ Հայաստանն այն երկիրն է, որի հետ մենք շփվում ենք, խոսում ենք մեր մտահոգությունների մասին և մատնանշում հնարավոր խնդիրները։ Փորձագետների կարծիքով առայժմ հնարավոր է խոսել միայն սահմանափակ հնարավորությունների մասին, եթե անդրադառնում ենք Եվրամիությանը Հայաստանի մերձենալու թեմային, որի մասին Եվրախորհրդարանում հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Առաջիկա տարիներին Հայաստանը դժվար թե պատրաստ լինի Եվրամիությանն անդամակցելու հայտ ներկայացնել, չցանկանալով սադրել Կրեմլին, սակայն հեռանկարում այս տարբերակը չի կարելի բացառել։ Այլ թեմաներից, 2023 թվականի ընթացքում Երևանում ծնվել է 15606 երեխա, որից 8069 տղա, 7837 աղջիկ։ Անդրադառնալով այս ցուցանիշներին, քաղաքապետ Տիգրան Ավինյանն այսօր նշել է, որ սերով պայմանավորված աբորտները պետք է թողնել նախորդ դարում։ Ըստ քաղաքապետի, կա կրթական բացթողում և պետք է լրացնել այն թեկուզ պոլիկլինիկաներում։ Շնորհակալ եմ, պարոն Կարապետյան, իրականում հիմնականում շատ դրական բաների մասին էիք խոսում, ինձ միայն մի երկու թվի հարաբերակցություն է մտահոգում, դուք նշեցիք տղաների և աղջիկների քանակը, միապ նորից կնշեք, պարոն Կարապետյան, ծնված։ Դեկտեմբեր ամսում 1954 երեխա, 988 տղա, 856 աղջիկ։ 856 ներողություն աղջիկ։ Տարվա կտրվածքով։ Տարվա կտրվածքով 15606, 8069 տղա, 7837 աղջիկ։ 7837
2008-ը, սա նորմալ հարաբերակցությունն է, թե այնուամենայնիվ դեռ այստեղ մոտավորապես 51%, 49% պետք է լինի, բայց մեզ մոտ ոնց որ մի փոքր ավելա տղաները, հա։ Այնուամենայնիվ ոնց որ դրական է դինամիկան այդ սելեկտիվ հղիության ընդհատումների, բայց դեռևս ոնց հասկանում եմ արկա է եւ կարծում եմ ժամանակ առ ժամանակ պետք է խոսել դրա մասին եւ խոսել, որ դա նույնպես արդեն այդ տեսակ մտածելակերպի ժամանակահատվածը ու ժամանակաշրջանը վաղուց անցել է եւ կարծում եմ սերով պայմանավորված հղիության ընդհատումները նույնպես պետք է թողնել նախորդ դարում եւ նոր թեկուզ այս նոր տարին սկսել մի փոքր այդ մտածողության փոփոխությամբ, որովհետեւ անկախ սեռից բոլորն էլ ունեն ծնվելու եւ ապրելու իրավունք եւ նամանավանդ սեռով պայմանավորված հղիության ընդհատումները դա իրապես շատ սխալ բան է եւ իրականում բնության դեմ գործընթաց է եւ հետեւապես եւս մեկ անգամ առիթը օգտագործելով ուզում եի խոսել սրա մասին։ Շնորհակալ եմ, պարոն Կարապետյան։ Եթե թույլ կտաք, պարոն քաղաքապետ, մեր բոլոր առողջության կենտրոններում գործում են մայրության դպրոցներ, ներդրվել են եւ գործում են, որոնք հիմնականում այդ աշխատանքներով էլ զբաղվում են, հղիության պլանավորում, վարում եւ ծննդաբերություն։ Փորձում են նույնությամբ աշխատել այդ ուղղությամբ։ Ես կարծում եմ մի փոքր ավելի փորձելը պետքա դարձնել ծրագիր, որպեսզի աշխատել այդ ընտանիքների հետ եւ ընդհանուր այստեղ նաեւ կրթական կարծում եմ մեծ բաց թողում կա եւ եթե ինչ-որ մի փուլում այդ կրթությունը պետք է լրացնել, թե գուզ մեր արդեն պոլիկլինիկաներում եւ հիվանդանոցներում, դա ուրեմն պետք է մենք կազմակերպենք, խնդրում եմ մտածել սրա մասին եւ ինչ-որ մի ծրագիր առաջարկել։ Միասնիկյան Պողոտայում առկա է շուրջ 25 հեկտար կանաչապատման ենթակա տարածք։ Այս մասին այսօր Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական խորհրդակցության ժամանակ ասել է կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանության հոակի տնօրեն Արմեն Բեգոյանը, իսկ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանն էլ նշել է, որ զավթված տարածքների դարաշրջանն արդեն ավարտվել է։ Ուսումնասիրել Միասնիկյան Պողոտայի երկայնքով ձգվող սահմանազատված տարածքներն ազատելու և կանաչապատման աշխատանքներ իրականացնելու հնարավորությունը և ներկայացնել առաջարկություն։ Պարոն քաղաքապետ, մի շարք այցեր ենք ունեցել տվյալ տարածք, երեք նաև հրավիրել էինք տիկին Դիանա Քերոբյանին մեզ հետ այդ տարածք, շատ, քանի որ ժամանակահատվածը շատ կարճ է եղել, շատ մոտավոր տվյալներով այդտեղ առկա է շուրջ 25 հեկտար կանաչապատմանը ենթակա, անտառապատման ենթակա տարածք, մինչև ուրեմն կենդանաբանական այգու մոտակայքը։ Այստեղ մի քանի խնդիրներ ենք մենք առանձնացրել։ Առաջինը, տարածքում առկա են հողազավթման դեպքեր, այնտեղ ցանկապատված են տարբեր տարածքներ, որի վրա շինություններ չկա, դրանց հարցը կարծում եմ հեշտ լուծելի է։ Դրա հետ մեկտեղ 8 անձի կողմից նաև ինչ-որ շինություններ կան կառուցված և 8 ընտանիք դրա Միասնիկյան Պողոտային հարող մասում կարելի ասել, որ բնակվում է, այդ խնդիրն ունենք, ինչպես նաև Լովյան Պողոցի կողմից չինարական ուրեմն շենքեր սարքելուց հետո շինարական աշխատանքներ կատարելու ժամանակ այնտեղ բավականին բազալտե մեծ քար են կուտակվել, որը կարծում շինարի կողմից պետք է խնդրենք, որ տեղափոխի։ Մնացած երկրորդ հարցը տարածքի սանիտարական մաքրումն է, այդ հսկայական տարածքներ են ամբողջովին ամայի կամ լրիվ չորացած ծառերով պատված։ Երրորդ խնդիրը դա ոռոգման ջրի խնդիրն է, որը նույնպես լուծելի է հաշվի առնելով տարածքի հասանելիությունը, կազմակերպությունը իզոր է այդտեղ իրականացնելու թե տարածքի սանիտարական մաքրման աշխատանքները, թե ոռոգման ջրագծերի, գլխավոր ջրագծերի անցկացման աշխատանքները, ինչպես նաև բաշխման աշխատանքները ամբողջ տարածքով մեկ։ Հավելեմ, որ հաշվի առնելով կազմակերպության ռեսուրսները, այդ աշխատանքները ձեր հանձնարարականից հետո հնարավոր կլինի սկսել և
țaratul că în arabul călnirea canațnel cam mai stari la vaguni de cum mai stari așnane, cam hajortari garnane. Cântrei mei cam istovieri care ați zichel hanținarea cană, vorbisi aveli concret, urmă, ca o gana gzecuțel, amenea meți hântire, greavat, et zaftfat starați cânări hântișne, vorbisi handipenc, et bănachi cineri, et hascanac, nici pe snaif, anrajești călinii, am apătat scan, va arăta cânării ochnuțiune. Շնորհակալ եմ, պարոն Բեգոյան, զարթված տարածքների հետ կապված կարող եմ ասել, որ կարծում եմ այդ դարաշրջանը արդեն ավարտվել է և մենք այլևս չենք հանդուրժելու այդ այսպես ասած բաղճաները, քոլիկները և ապօրինի շինարարությունը, որովհետև կարծում եմ դրա ժամանակաշրջանը վաղուց սպառվել է եւ այսօր մենք նաեւ քննարկելու ենք օրենսդրական որոշակի փոփոխություններ, որոնք էլ ավելի են բարդացնելու նմանատիպ տարածքների զավթումը, որովհետեւ ուզում եմ հատուկ եւս մեկ անգամ շեշտել, ինձ համար մեծ տարբերություն չկա համայնքային բյուջեից են փող գողանում, թե համայնքային հողերն են գողանում, դա նույնն է, ունեն նույն համայնքից գողությունը։ Եվ հետևապես այդտեղ անկեղծ ասած բանակցելու շատ լայն դաշտ չունենք։ Այդտեղ ունենք գործելու դաշտ եւ համապատասխան արժությունների հետ, մասնավորապես մեր քաղաքաշինության եւ հողի վերահսկողության վարչության հասարակական կարգի պահպանման ծառայության վարչական շրջանի ղեկավարի հետ կքննարկել եւ տարածքները ազատել։ Տասնամյակներով կանաչ ֆոնդը մեր նվազել է, նաև ի թիվս այլ բաների նմանատիպ գործողությունների հաշվին, հետևապես հիմա կանաչ ֆոնդի վերականգնման ժամանակաշրջանը պետք է խնդրեմ անցնել ակտիվ գործողությունների։ Պարոն քաղաքապետ, կխնդրեի մեկ ամիս հետաձգել այդ աշխատանքներն իրականացնելու համար եւ թույլ տվեք հավելեմ, որ մասնագետների կարծիքով էկոլոգիական առումով նման մեծ տարածքի անտառապատումը շատ դրական ազդեցություն է ունենալու Երևան քաղաքի եւ հատկապես կենտրոն վարչական շրջանի համար։ Շատ բարի, շնորհակալություն։ Շարունակում ենք թողարկումը միջազգային լրահոսով, հաշված օրեր անց ռուս-ուկրաինական պատերազմի մեկնարկի 2 տարին է։ Այս ընթացքում երկու պետություններն էլ հասցրել են կրել մեծ կորուստներ թե ենթակառուցվածքների, թե մարդկային եւ թե տարածքային։ Ամերիկայի Միացյալ Նահանգները սակայն շարունակում է աջակցել Ուկրաինային։ Օրերս Սպիտակ տունը կոչ է արել Միացյալ Նահանգների կոնգրեսին շարունակել Ուկրաինայի ֆինանսավորումը։ Ուկրաինայում այս տարին ևս սկսվեց մռայլ լուրերով։ Շատ ժամանակ չի մնացել, երբ կլրանա Կիևի դեմ Կրեմլի ագրեսիվ պատերազմի երկրորդ տարելիցը, և անցնող օրերին ռուսական ուժերի ինտենսիվ գրոհների ներքո էին հայտնվել Ուկրաինայի մայրաքաղաքն ու մեծությամբ երկրորդ քաղաքը՝ Խարկովը։ Ուկրաինական կողմը հակադարձեց, հարվածներ հասցնելով Ռուսաստանի սահմանային Բելգորոդի նահանգին։ Սակայն ոչ պակաս կարևոր զարգացումներ են օվկիանոսից անդին, Վաշինգտոնում, ուժ հանրապետականները տակավին դեմ են նախագահ Ջո Բայդենի վարչակազմի առաջարկին շուրջ $64 միլիարդ ռազմական և այլ կարգի աջակցություն ցուցաբերել Ուկրաինային։ Հանրապետականները պնդում են, իրենց մոտ չեն փարատվել մտահոգությունները, թե արդյոք Վաշինգտոնը կարող է իրեն թույլ տալ նման կարգի աջակցություն ցուցաբերել։ Սպիտակ տնից հակադարձում են, այլևս չի կարելի հապաղել։ Թեև նախորդ օրերին մամուլի որոշ հրապարակումներից տեղեկացա, թե պարոն Պուտինը պատրաստ է բանակցել, սակայն նա իրեն չի պահում այնպիսի մարդու նման, ով պատրաստ է բանակցել, ասում է ԱՄՆ-ազգային անվտանգության խորհրդի խոսնակ Ջոն Քիրբին։ Ռազմական փորձագետները փակուղային են գնահատում իրավիճակը մարտադաշտում, նշելով, որ ռեսուրսներով Ռուսաստանի զիջող Ուկրաինան մեծ վճռականություն է ցուցաբերում Կրեմլի դեմ պայքարում։ Առանց ԱՄՆ-օգնության Ուկրաինայի ռազմական հնարավորությունները կնվազեն, և նրանք չեն կարողանա դիմակայել ռուսական հարձակումներին։ Հավանաբար այժմ էլ նրանք, ուկրաինացիները, չունեն բավականաչափ զինամթերք և պաշարներ հակահարձակման համար։ Մի երկու ամսից նույնիսկ հակագրոհներ իրականացնելը նրանց համար դժվար կլինի։ Կարծում եմ, մինչև գարնան վերջ նրանց համար դժվար կլինի հետ պահել ռուսներին։ Ուստի ամերիկյան ռազմական օգնության հատկացումը վճռորոշ է հակամարտության հետագա ընթացքի համար։
Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը վերջերս հրապարակավ խոստացավ շարունակել պատերազմը։ Շարունակելու ենք այդ անել, թերևս նկատել եք, որ հենց հաջորդ օրը նման հարվածներ հասցվեցին և այսօր են հասցնում ու վաղն էլ կհասցնենք, ասում է Ռուսաստանի նախագահը։ Ուկրաինական պատերազմը շարունակում է մնալ աշխարհի ուշադրության կենտրոնում, օրինակ կաթոլիկ եկեղեցու հովվապետը առիթը բաց չի թողնում համաշխարհային առաջնորդների ուշադրությունը հրավիրել Եվրոպայի արևելքում ծավալվող ռազմական գործողությունների և մարդկանց տառապանքների վրա։ Պատերազմը հիմարություն է, պատերազմը միշտ պարտություն է, եկեք աղոթենք, նշում է Հռոմի Ֆրանցիսկոս Պապը։ Ցավոք, աղոթքները դժվար թե իրավիճակ փոխեն, իսկ այնինչ Ուկրաինան է պահանջում, զենքն է, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Եթե Միացյալ Նահանգները շարունակում է ֆինանսավորել Ուկրաինային պատերազմում հաղթանակի ակնկալիքով, ապա մերձավոր արևելյան հակամարտության մեջ պաշտոնական Վաշինգտոնը նախընտրում է կանխել հակամարտության ընդլայնումը։ Պետդեպարտամենտի խոսնակ Մեթյու Միլլերը խոսել է այն մասին, որ հերթական անգամ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարն այցելել է մերձավոր արևելք հույսով, որ Իսրայել-Համաս հակամարտությունը չի տարածվի այլ երկրների վրա։ Երեքշաբթի օրը Բեյրութում Համասի ազդեցիկ ղեկավարներից մեկի սպանությունից հետո աճել է լարվածությունը Իսրայելի և Լիբանանյան Հեզբոլլա խմբավորման միջև։ Իսրայելի և Համասի միջև գրեթե 3 ամիս շարունակվող ռազմական բախումների և տարածաշրջանում աճող լարվածության ֆոնին 5-շաբթի ուշ երեկոյան Վերստին մերձավոր արևելք ժամանեց ԱՄՆ պետքարտուղար Էնտոնի Բլինկինը։ Անցած տարվա հոկտեմբերի 7-ին հրեական պետության դեմ Համասի արյունալի գրոհից հետո սա Բլինկինի 4-րդ այցն է տարածաշրջան։ Պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերի խոսքով Բլինկինը այցելելու մի քանի երկրներ։ Հաջորդ շաբաթվա ընթացքում պետքարտուղարը կայցելի Թուրքիա, Հունաստան, Հորդանան, Կատար, Արաբական Միացյալ Էմիրություններ, Սաուդյան Արաբիա, Իսրայել, Արևմտյան Ապ և Եգիպտոս, հանդիպելու գործընկերներին և այլոց։ Մտավախությունը, թե Իսրայելը և Համասի միջև չդադարող հակամարտությունը կարող է ընդլայնվել, ամրապնդվեց, երբ երեքշաբթի օրը Լիբանանի մայրաքաղաքում անօթաչու հարվածից սպանվեց Համասի ազդեցիկ ղեկավարներից մեկը Սալեհ Ալ-Արուրին։ Իսրայելը ոչ հաստատել, ոչ էլ հերքել է իր առնչությունը տեղի ունեցածի հետ։ Միլլերի խոսքով պետքարտուղար Բլինկենի նպատակն է նվազեցնել լարվածությունը։ Նա կենտրոնանա հակամարտության ընդլայնումը կանխելու ուղղության վրա, ինչն արել է հոկտեմբերի 7-ից ի վեր։ Կփորձի մատնացույց անել կոնկրետ քայլեր, որոնք կարող են ձեռնարկել կողմերը, ներառյալ թե ինչպես կարող են օգտագործել իրենց ազդեցությունը տարածաշրջանում մյուսների վրա լարվածության աճից խուսափելու համար։ Հակամարտության տարածումը Գազայի սահմաններից դուրս ոչ մեկի շահերից չի բխում։ Հայտնի է, որ Իսրայելը հրապարակավ խոստացել է չեզոքացնել Համասի առաջնորդներին հոկտեմբերի 7-ի հարձակումից հետո։ Միևնույն ժամանակ Լիբանանի հետ սահմանին իսրայելական ուժերը բերվել են բարձր պատրաստության։ Մերձավոր արևելյան հակամարտությունը շարունակում է նաև իր արձագանքները գտնել ԱՄՆ-ում։ Նախագահ Ջո Բայդենը քննադատության է ենթարկվում Իսրայելին աջակցելու համար։ Գազայի իշխանությունների տվյալներով հոկտեմբերի 7-ից ի վեր սպանվել են ավելի քան 22,000 պաղեստինցիներ։ Այս ամենին զուգահեռ փորձագետները նշում են, թե իրականում շատերը գերագնահատում են Վաշինգտոնի ազդեցությունը պատերազմ վարող իսրայելական կառավարության նկատմամբ։ Կարծում եմ գոյություն ունի առասպել այն մասին, որ Միացյալ Նահանգներն ունի իրավիճակի վրա ազդելու ինչ-որ կախարդական կոճակ կամ լծակ, որ եթե մենք պարզապես դադարեցնենք որոշակի զենքի առաքումը, կամ եթե մենք, ինչպես որոշ սենատորներն են ասում, պարզապես դադարեցնենք ֆինանսավորումը, ապա այն կստիպի Իսրայելին այլ կերպ մտածել այն սպառնալից միջավայրի վերաբերյալ, որն իր սահմաններին է։ Պետքարտուղարության համաձայն Իսրայելի Գազայի և Հորդանան գետի արևմտյան ափի խաղաղ բնակիչների պաշտպանությունը լինելու է Բլինկենի մերձավոր արևելյան շրջագայության օրակարգի առաջնային թեման։ Հիշեցնենք, որ Միացյալ Նահանգները 1997 թվականից Համասը ճանաչում է ահաբեկչական խմբավորում։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Քաթարի թագավորական ընտանիքի անդամներից մեկի հետ շփման համար, ով մեղադրվում է անշարժ գույքի շուկայում զեղծարարությունների մեջ, Ամերիկայի Միացյալ Նահանգների իրավապահները մեղադրում են դեմոկրատ Բոբ Մենենդեսին։ Մանրամասները տեսանյութում։ ԱՄՆ դաշնային իրավապահ մարմինները կոռուպցիոն ռիսկ են նկատել և մեղադրել դեմոկրատ սենատոր Բոբ Մենենդեսին Կատարի թագավորական ընտանիքի անդամի Նյու Ջերսիի գործարարներից մեկի հետ ծանոթացնելու մեջ, որը ներդրումներ էր փնտրում անշարժ գույքի շուկայում։ Իրավապահների ներկայացմամբ մերձավոր արևելյան այդ երկրի ներկայացուցիչը, ում ինքնությունը չի հրապարակվում, եղել է Կատարի ներդրումային ընկերության տնօրեն, որն այնուհետև միլիոնավոր դոլարներ է ներդրել նախագծում։ Դեմոկրատ սենատորի նրա կնոջ ու 3 գործարարների դեմ մեղադրանքները ներկայացվել են Մանհեթենի դաշնային դատարանում, 5-ն էլ իրենց մեղավոր չեն ճանաչել։ Մեղադրական եզրակացության մեջ որևէ նոր տարր չի ավելացել նախկինում Մենենդեսին ներկայացված մեղադրանքների հետ համեմատ։ 30 տարուց ավելի
ամենը կոնգրեսում աթոր զբաղեցնող Բոբ Մենենդեսին մեղադրում են կաշառակերության մեջ, որի շնորհիվ իբր նա ու իր կինը հարստացել են կուտակելով կանխիկ գումար ու ոսկու ձուլակտորներ։ Հակասեմականության մեջ մեղադրվող Կլոդին Գեյը, ով Հարվարդի համալսարանի նախագահն է, հրաժարական է ներկայացրել Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսում իր աղմկահարույց վկայությունից հետո։ Թեմայի զարգացումներին հետևել են Ամերիկայի ձայնի մեր գործընկերները։ Հարվարդի համալսարանի նախագահ Կլոդին Գեյը երեքշաբթի հայտարարել է, որ հրաժարական է ներկայացնելու անցած տարվա դեկտեմբերի 5-ին ԱՄՆ կոնգրեսում իր աղմկահարույց վկայությունից հետո։ Համալսարանում առկա հակասեմականության վերաբերյալ և գրագողության մեղադրանքի պատճառով։ Կոնգրեսական այդ լսումներից հետո Գեյը ճնշումների էր ենթարկվել Հարվարդի հրեական համայնքի և ԱՄՆ օրենսդիր մարմնի որոշ անդամների կողմից։ Ավելացել էին գրագողության մասին նրա հասցեին հնչող մեղադրանքները կապված իր ակադեմիական աշխատանքի հետ։ Գեյի հրաժարականը, սակայն, հակասական արձագանքի է արժանացել։ Կարծում եմ, մարդիկ սխալ են մեկնաբանել նրա ասացները։ Կարծում եմ, նա հավանաբար հալածանքի է ենթարկվել, ինչը լավ բան չէ կրթության և ժողովրդավարության համար։ Չեմ կարծում, որ սա վերաբերում էր խոսքի ազատությանը, մի տեսակ զարմացա, երբ այսօր լսեցի հրաժարականի մասին, բայց կրկին, ուրախ եմ այդ առիթով։ Հարվարդի վարչակազմը կրթական հաստատության անդամներին հղված նամակում հայտնել է, որ ցավով են ընդունել Գեյի հրաժարականը։ Կլոդին Գեյը, Փենսիլվանիայի համալսարանի նախկին նախագահ Լիս Մագիլը և Մասաչուսեցի տեխնոլոգիական ինստիտուտի նախագահ Սալի Քորնբլութը դեկտեմբերի 5-ին ԱՄՆ ներկայացուցիչների տանը խոսել են համալսարաններում հակասեմականության աճի մասին։ Անցած տարվա հոկտեմբերին Իսրայելի ու Համասի միջև բռնկված ռազմական գործողությունների ֆոնին։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Եվ եղանակային կանխատեսումների մասին հունվարի 9-ին և 11-ին Հանրապետությունում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանն առաջիկա օրերին կբարձրանա 4-ից 6 նիշով։ Իսկ մենք նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք։